Իմաստուն խրատներ։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Մեծ Աստծո հետ։ Ովքեր ունեն շատ մեծ հոգսեր ու ցավեր, թող իմանան, որ Աստված ավելի մեծ է, քան քո բոլոր հոգսերն ու ցավերը միասին վերցրած։ Եթե մեծ Աստծո հետ ես, ապա այդ ամենը կվերանա։ Միաժամանակ երանի ես տալիս նրանց, ովքեր քեզ չեն տեսել ու հավատում են։ Երանի նրանց, որ չեն տեսել, հավատում են ու կբժշկվեն, կփրկվեն, մահից դեպի կյանք կանցնեն, հավիտյան կապրեն։ Աստված երբեք չի խաբում, քանի որ ինքը սուտը ատում է և սուտ երբեք չի խոսում, դրա համար էլ մեզ իր պատվիրանի մեջ ասում է՝ սուտ չխոսես։ Անհավատությունը մի համաճարակ է, որ գոյություն ունի երկրի երեսին, բոլոր ազգերի մեջ և քայքայում է ամեն ինչ։ Անհավատությունը շատ վտանգավոր հիվանդություն է, որը մարդկությանը տանում է դեպի մահ և ոչ միայն ֆիզիկական առումով, այլև հոգևոր ևս, մշտական և հավիտենական։ Դրա համար Աստվածաշնչում գրված է երկրորդ մահվան մասին։ Ինչու Հիսուսը ասաց. Աշխարհում մարդիկ ի՞նչը չեն սիրում լսել։ Նրանք չեն սիրում լսել, երբ իրենց ճշմարտությունն ես ասում։ Ինչու՞։ Որովհետև ոչ մեկ չի սիրում, երբ իր երեսին ճշմարտությունն ես ասում։ Իր սխալ քայլի, իր սխալ մտքի համար։ Իսկ Հիսուսը ասաց. «Ես եմ ճշմարտությունը»։ Նաև ասաց. «Մի սիրեք աշխարհը ու ինչ որ կա աշխարհի մեջ»։ Դա նշանակում է՝ աշխարհում է սուտը, խաբեությունը, կեղծավորությունը և շատ ուրիշ բաներ։ Եթե հավատացյալը ճիշտ չի հասկացել խաչի վրա կատարվածը, ապա չի հասկացել ամբողջ Աստվածաշունչը և Հիսուսի արած գործը։ Հիսուսի գործը։ Սերը ատելության հակառակ դրսևորումն է, որով նա հաղթեց թշնամուն։ Խոնարհությունը հպարտության հակառակ դրսևորումն է, որով նա հաղթեց թշնամուն։ Հնազանդությունը անհնազանդության հակառակ դրսևորումն է, որով նա հաղթեց թշնամուն։ Կյանքը մահվան հակառակ դրսևորումն է, որով նա հաղթեց թշնամուն։ Գոհություն ու շնորհակալություն, Հիսուս, աղքատության կապանքները քանդեցիր և մեղքի անեծքը ջնջեցիր։ Մի հիասթափվիր, եթե հանդիպում ես կյանքում մարդկանց, որոնք քո արած լավությունը չեն գնահատում և դեռ հակառակը վատությունով են պատասխանում։ Մի հիասթափվիր, եթե Հիսուսի արած լավությունը շատ մարդկանց կողմից մինչև հիմա չի գնահատվում, ապա մերը չեն գնահատի ու չեն գնահատի։ Ինչքան էլ տարիքով լինես ու մեծանաս, միևնույն է, դեռ սովորելու շատ բան կունենաս։ Նրանք, ովքեր Աստծուն ու նրա խոսքը ծաղրում են, իրենք պետք է ծաղրվեն։ Չպիտի մեռնեմ, այլ պիտի ապրեմ, որ Տիրոջ գործերը պատմեմ։ եւ ազգերի մէջ նրա կատարուած հրաշքները գովաբանեմ։ Ներիր մեզ, Տէր, աղօթում ենք, Տէր, թող քո կամքը լինի, բայց անում ենք մեր կամքը։ Եթէ նոյնիսկ մարդ ոտանաւոր երգ ու աղօթք գրելու կարողութիւն չունենայ, սակայն ինչ էլ որ գրի Յիսուսի անուան շուրջ, դրանք ոտանաւոր երգ ու աղօթք կը դառնան։ Ամէն բան ունայն է, սակայն Տիրոջը ծառայելը ուրախութիւն է։ Երկրի վրայ կեանքը դատարկութիւն է, սակայն երկնքում՝ լիութիւն։ Տիրոջ խօսքը երբեք վէճերով չի կարող ուղեկցուել։ Իսկ եթէ մէկը Տիրոջ խօսքի ժամանակ միւսի հետ վիճաբանում է, ուրեմն Տիրոջ խօսքը լաւ չի հասկացել։ Յիսուս մարդ ծնուելու գաղտնիքը։ Յիսուս որպէս մարդ պէտք է ծնուէր, որպէսզի մահանար, որ յարութիւն առնէր ու մարդկանց փրկէր։ Եթէ հաւատացեալը չունի հոգեւոր աճ, ապա նման է անհաւատի։ Մարմնաւոր քոյր ու եղբայրների եւ հոգեւորի միջեւ այնքան մեծ տարբերութիւն չկայ, եթէ հոգեւոր անձը դեռ չունի հոգեւոր աճ։ Երանելի են Աստծո այն ծառաները, ովքեր իրենց քույր եւ եղբայրներին ճիշտ ուղու վրա են դնում։ Երանելի են Աստծո այն ծառաները, ովքեր հանդիպում են անհավատների եւ հաւատքի են բերում։ Երանելի են Աստծո այն ծառաները, ովքեր իրենց հաւատքը կորցրած քույր ու եղբայրներին օգնում են նորից իրենց հաւատքը գտնելու։ Եթե ուզում ես տեսնել Աստծո մեծությունն ու զորությունը, երկինք նայիր։ Ամեն անգամ երկինք նայելիս տեսնում եմ Աստծո մեծությունը։ Ամեն անգամ երկինք նայելիս տեսնում եմ Աստծո զորությունը։ Ամեն անգամ երկինք նայելիս տեսնում եմ Աստծո կարողությունն ու ուժը։ Ամեն անգամ երկինք նայելիս տեսնում եմ Աստծո իմաստությունն ու գիտությունը։ Ո՞վ կարող է Աստծուն հաճելի քրիստոնեայ դառնալ։ Նա, ով ունի մաքուր խիղճ, պատասխանատվություն եւ շնորհակալ բնավորություն։ Աշխարհը մեծ է, Տերն ավելի մեծ։ Աշխարհն անցնում գնում է, իսկ Տերը հավերժ մնում է։ Եթե շատ սուրբ է այն խաչը, որի վրա Յիսուսի արիւնը թափուեց, ապա ինչքան առաւել եւս սուրբ է այն մարմինը, որի մէջ ինքը բնակուեց։ Աստուածային կարողութիւնը դրուեց վերեւից ամէն մի Աստծուն ծառայողին։ Աստուած է, որ շնորհեց եւ ուղարկեց նշաններ եւ հրաշքներ կատարել ու չվախենալ։ Մարդը, որքան էլ դիմի բժիշկներին, վերջի վերջո իր բժշկությունը գալիս է Աստծուց։ Երկրի վրա անհնարին բան չկա, երբ որ մարդը հաւատում է Աստծուն։ Աստուած մեզ բոլորիս նոյն չափով է տալիս իր շնորհքը, այն ճիշտ օգտագործելը մեզանից է կախված։ Աստուած մեր մեղքերը լվաց, մաքրեց այնպես, ինչպես Յիսուսի հագուստը սարի վրա սպիտակեցրին։ Աստված միշտ հաղթանակել ու հաղթում է։ Հիսուսի հարությունը աստվածային ամենամեծ հաղթանակներից է։ Երբ մարդը ընկնում է, Տերը հայտնվում է։ Տերը հույս է, Տերը լույս, Տերը փառք է, Տերը հավատք, Տերն է խնկաբույրով լիքը գավաթ։